Սեպտեմբերի 22-ին Արթիկի անկախության փողոցում երկու երիտասարդ տեսնելով պարեկապահակետային ծառայության դասակի ոստիկաններին թղթե փաթեթով կասկածելի զանգված էին նետել, փորձել էին փախչել, բայց ոստիկանները նրանցից մեկին բռնել էին։ Պարզվել էր փաթեթում կանեփանման զանգված է, 16-ամյա երիտասարդին պարեկայինները Արթիկի բաժին էին ներկայացրել։ Ավելի ուշ ոստիկանության Շիրակի մարզային վարչության և Արթիկի բաժնի ծառայողների համատեղ միջոցառումներով պարզվեց ոչ միայն փախուստի դիմաց մյուս երիտասարդի, այլև նրա ինքնությունը, ով երիտասարդներին իրացրել էր թմրանյութը։ Կասկածվողը Արթիկ քաղաքի Սասունցի Դավիթ փողոցի 17-ամյա բնակիչ էր։ Սեպտեմբերի 21-ին ստացված տեղեկություններն իրացնելով նա բերման ենթարկվեց ոստիկանություն։ Հանգամանքները պարզվում են, նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։